Արև ձեզ, սիրելի հայրենագիցներ, արդեն 2018 թվականը մտանք, շնորհավոր եմ ձեր նոր տարին և շնորհակալության խոսքս կուզեմ ուղղել այն բոլոր մեր հարազատներուն, որ լա նամակներով կամ մեսեջներով բարի մաղթանքներ ցանկացան անձնապես ինձ, մեր կառավարության անդամներուն, համագարկի աշխատակիցներուն և ընդհանրապես Արևմտյան Հայաստանի հանրապետության և իր իրավունքներուն իրականացման ցանկություններ հայտնեցին, մեզ հաջողություն մաղթեցին, շատ շնորհակալ եմ բոլորին և կվստահեցնեմ, որ մենք ձեր այդ վստահությունը չենք չարաշահելու։ Այս տարի շատ կարևոր աշխատանքներ ունենք մենք տանելու, հիմնվելով իհարկե անցյալ դարվա, մանավանդ 2017-ի անցուդարձերու վրա և նաև 2016-ի, 15-ի, բայց հատկապես 2017-ին։ Սիրելիներ, կարծեք թե պատմությունը կգրկնե ինքս ինքը։ 1917-1918 թվականները ինչքան նման են 2017-2018 թվականներուն։ Իհարկե մեծ տարբերությամբ, որ այսօր քաղաքական դաշտի վրա, ասենք կամ աշխարհաքաղաքական դաշտի վրա գոյություն ունեցող փաղաթրիչները բավականին կրնամսել տարբեր են։ Այնինչ տեղի ունեցավ 1917-18 թվականներուն, իհարկե սկսած էր շատ ավելի շուտ, այնտեղ կար ընդհանուր ծրագիրը, որ 1871 թվականին արդեն ծրագրված և գծագրված էր Ալբերտ Փայքի կողմէ, ամերիկացի թոշակի ելած ժեներալ Ալբերտ Փայքի կողմէ, իհարկե հանձնարարված Ջոզեպե Մացինիի կողմէ, այսպես կոչված լուսավորվածներու, իլյումինատիներու բարակլուխները մեկն էր, և հիմա քիչ հետո ավելի կանթրադառնամ Ջոզեպե Մացինիին, պատվեր տված էր Ալբերտ Փայքին, որ ինչպես կրնանք մենք աշխարհը միապևեր մեկ իշխանության տակ հավաքել։ Ուրեմն 3 համաշխարհային պատերազմ պետք էր, առաջինը և երկրորդը տեղի ունեցան ինչպես բնութագրած էր Ալբերտ Փայքը, իսկ երրորդը գսեր, որ համաշխարհային, այսպես իր բարերով համաշխարհային սիոնիզմը իսլամական պետության թեմ։ Այս խոսքերը հասկանալի չէին մի քանի տարի առաջ, այսինքն նոր երբ ծանոթացանք այս դողերուն 2006-2007 թվականներ, որ այն ադեն իսլամական պետություն չէին կրնար պատկերացնել, թե համաշխարհային արևմուտքը կամ համաշխարհային սիոնիզմը որու թեմ է, որ պիտի վարե այդ երրորդ համաշխարհային պատերազմը, այսօր արդեն հստակ է, արդեն պատրաստվեցավ, արդեն արդատրվեցավ այդ իսլամական պետությունը, այդ իսլամական պետության սպասարգող 1917-18 թվականներուն պատրաստված և 1923-ին հաստատված այդ արհեստական Թուրքիա գոչված պետությունը, որ պիտի սպասարգեր այսօրվա այդ իսլամական պետությունը, ուրեմն այսօր ամեն ինչ հստակ է, որ այդ պետության թեմ պիտի քար արևմուտքը, մարդկային և մարդկությունը փրկելու ինչ-որ պատերազմ պիտի հրճագեր, քար ոչնչացնելու այդ իսլամական պետությունը և պիտի գնքվեր այդ ձևով արևմուտքի այդ բանակներու հաղթանակի լույսի տակ, պիտի գնքվեր միապևեր, համաշխարհային, մեկ իշխանություն և։ Ծրագրի մեջ ամեն ինչ քրված է, թե ինչ պիտի լար, ով պիտի լար աշխարհի թագավորը, չգիտեմ ինչ, ուրտեղ են ուր պիտի լար, իր նստադեղը Հայաստան ասամենու մեջ կապ ունի։ Հենրի Քիսինջերը, երբ որ վերջերը սկսեց, որ Իսրայելը պիտի գոյություն չունենա այլևս, ուր պիտի երթան Իսրայելի բնակիչները, պիտի երթային այդ վերջնական նստավայրի մեջ ապրելու։ Հայաստանը հերու չէ այդ ծրագրերեն, հենց հադոր համար, իսկ այնինչ, որ դեղի ունեցավ 20-րդ տարու սկիզբը, իրավունքներ դրվեցան, ճանաչումներ դեղի ունեցան, հայկական պետության մասի, ամենը աչքի փոշի ցանել էր, բայց բարեբախտաբար, որ այդպես է կյանքը, որ ամեն ծրագրված բան, ամեն ցանկություն պայման չէ, որ իրականանա, այդ իրավունքները, որ մենք ստացանք, այսօր կթարնան մեր հենքը և հիմքը, որպեսի մենք այդ իրավունքները
կյանքի գոչենք եւ մեր պատմական հազարավոր տարիներու մեր ունեցած իրավունքը ապրելու որպես փնիկ ժողովուրդ, փնիկ ժողովուրդ։ Մենք այդտեղ գոյություն ունեցած ենք հայկական լեռաշխարհի մեջ։ Մենք դրսեն չեն գեգած։ Մենք մեգում հողը չեն գարած։ Ցանկացած թվական դվեք 12000 տարի մենք հնություն ունենք, 15000 տարի, 25000 տարի, որոշ մեր հայ գիտնականները գսեն մինչև 75000 տարի։ Ցանկացած թվականը դվեք։ Միևնույնն է, մենք այդ հողի մարդիկն ենք։ Եվ պիտի այդ հողին վրա ապրենք։ Ով ինչ գուզե թող ծրագրի, ով ինչ գուզե թող իրականացնի ժամանակավորապես, մենք պիտի ապրենք այդ հողին վրա։ Պիտի վերադառնանք մեր հայրերու, մեծահայրերու հողին վրա եւ պիտի ապրենք մեր մեծահայրերու շունչով եւ արժե համակարգով։ Հիմա արհեստական պետություններ ստեղծվեցան, ծրագրեր մշակվեցան, այդ պետությունները ծրագիրները սպասարկեցին, ցախողության հասան այսօր, դա իրենց խնդրն է։ Մենք այդքանալ, այսինքն խանդավառված չենք այս պատմությունները պատմելով։ Ժոզեպե Մացինի մասին որսի, ադի նախահայրն է ամեն երիտասարդ գոչված գարույցներուն, այսինքն երիտասարդ Թուրքիա, երիտասարդ Իտալիայով սկսավ, ինքը իտալացի փիլիսոփա է, երիտասարդ Լեհաստան, երիտասարդ Գերմանիա, երիտասարդ Եվրոպա, հետո դարածվեցավ երիտասարդ Թուրքիա, երիտասարդ Ռուսիա, երիտասարդ Հայաստան, երիտասարդ Սուրիա, երիտասարդ Եգիպտոս, Լիբանան, այդ երիտասարդ շարժումները գծարային մեկ բանի, այդ համաշխարհային միապևեր իշխանություն բերելու։ Ադոր համար ես պիտի չի մտնեմ այդ մարմաստյուններու մեջ։ Փնտրեցեք, հարազատներ, հայկական իրականության մեջ, ովքեր երիտասարդ Հայաստանի ակտիվիստներն էին եւ ինչ կուսակցության հետո վերածվեցան։ Իմացեք, թե գային հայկական իրականության մեջ եւ իհարկե եղբայրներ էին երիտ թուրքերու հետ, եղբայրներ էին երիտ ռուսերու հետ, այդ երիտ ռուսերը, երիտասարդ ռուսերը, որ իրականացուցին հեղափոխությունը, ռոմանովներու ընտանիքը վերցուցին, Ռուսաստանի հարստությունը տալանեցին, ինչպես երիտ թուրքերը Հայաստանի հարստությունը տալանեցին, 27 վագոն ոսկի երիտասարդ ռուսերը տալանեցին ռուսյո հարստությունը եւ փոխադրեցին եվրոպական բանկեր։ Այս երիտասարդ շարժումները այսօր երիտ թուրքը դարձավ Էրդողանի գուսակցությունը, արաբական երիտասարդ շարժումները դարձան իսլամ եղբայրներ գուսակցությունը, Իխվան Մուսլիմին, հայկականը դեռ մինչ հիմա գոյություն ունի, ասենք բոլորը քույր եղբայրներ են, մեկ ծրագրի զինվորներն են։ Հիմա դարաշրջանը պիտի երթար այս բոլորի աճակցությամբ եւ համակորձակցությամբ, սպասարգությամբ, պիտի երթար այնպիսի վիճակի, որ իսլամական պետությունը պիտի դիրեր միջին արևելքը եւ արևմուտքը, քաղաքագիրտ արևմուտքը պիտի ոտքի կանգներ մարդկությունը փրկելու համար, պիտի քար մեծ սրբազան արշավի, որբեսի մարդկությունը ազատագրե այդ իսլամական հետամնաց պետութենեն, որ գլուխներ կգդրե, սիրտեր կուտե, թոքեր կուտե, այս այն ահավոր ոճիրները գործե։ Տարածաշրջանի ժողովուրդները հանգարց անակնկալի փերին այդ 148 դարվա ծրագրի հեղինակներուն, լա ռուսերը, ռուս ժողովուրդը, լա բարսիկները, լա սուրյո ժողովուրդը, անակնկալի փերին ոչնչացին այդ իրենց ստեղծած իսլամական պետությունը եւ արիթը բաց թողեցին այդ համաշխարհային պատերազմ դեղի ունենալու, որու ավարտին հաղթանակով, երրորդ համաշխարհային պատերազմի հաղթական ավարտով պիտի կնքվեր համաշխարհային միապևեր մեկ իշխանություն։ Ուրեմն դեռ չէ վերջացած այս հանգրվանը։ Այո, հաջողություն չգրցան գրանցել, բայց եթե նկատի ունենանք առնվազն երկու
քերհզոր 5 պետությունները երկուքի պաշտոնական արտահայտությունները, այսինքն Ռուսաստանի եւ Չինաստանի, որ հայտարարեն, որ վերջ այդ միապևեր իշխանության ծրագրին անվերադարձ պետք է նկատի առնել։ Դա կարևոր հայտարարություն է։ Վերլուծողները, ռազմավարական վերլուծողները գսեն պատերազմները գծակին 3 պատճառներով։ Կամ երկու հարագից իր արդեն ճշնամի բեդություններ կամ մեջերդին խնդիրներ հարաճացած չեն գրնար զսպվել եւ գսկսին իրար խփելու, հետո մեկը մյուսին խփածին պատասխան գուտա, պատասխանի պատասխան գերտաթեպի պատերազմ, կամ քերհզոր ուժեր, քերհզոր բեդություններ իրենք իրենց հաշվարկները իհարկե ունենալով հանգարց մյուս կողմի մոտ քախտնի գերբով դվյալներու փոփոխություն, արմատական փոփոխություն դեղի գունենա, ու իրենք չեն իմանար, գսկսին հարաբերիլ այդ պետության հետ որոշ ագրեսիվ ոճով առանց նկատի առնելու անդրադարձը մյուս կողմի այդտեղ պատերազմ դեղի գունենա, կամ ընդհանրապես հաշվարկներու սկիզբը, որ պետություններ գնեն մեկը մյուսի հանդեպ, սխալ մեկնաբանություններու վրա հիմնված կլա, եւ ճիշտ ցևով չեն կնահատեր, թե հակարագորդ կողմի անդրադարձը ինչպես պիտի լա, եթե պատերազմի ոճով խոսին կամ սպառնան, որ մենք կուքանք պատերազմելու, թիմացինը գսե, ուրեմն հրամեցեք։ Այնինչ դեղի կունենա այսօր այս 3 պայմանները ներգա են տարածաշրջանի մեջ, միջին արևելքի։ Վերջերս կնկատենք Սուրիո պատասխանը, օրինակ, երբ Էրդողանը գսե սուրիական ուժերը իրավունք չունին Իդլիբ մտնելու, արտգործնախարարության, Սուրիո արտգործնախարարության պատասխանը շատ հստակ եւ խիստ էր եւ քմծիծաղով, որ Գաբրին ուրիշ տարաշրջանի մեջ թուրքերը իրականության հետ Գաբերդին գդրած են եւ նույնիսկ չեն նկատել, որ Իդլիբը սուրիական կարևոր քաղաք է եւ միան սուրիական պետությունն է, որ գորոշե այդտեղ ինչպես պիտի վարվի այդ քաղաքի հետ եւ ինչպես պիտի պաշտպանե իհարկե այդ քաղաքը։ Մյուս կողմեն, երբ նորեն պատերազմի հոդեր կսկսին թուրսկալ իսրայելյան լիբանանի հարավի եւ սուրիո հարավի ուղությամբ կամ այդ ջագադի վրա, Հիզբուլլահի ղեկավար Հասան Նասրուլլան գսե, մենք չենք ցանկանար պատերազմի երթալու տարածաշրջանի մեջ, բայց եթե բարդատրվի 1000 բարի, մենք ադի գրնանք այդ պատերազմը վերածել արիթի, նորանոր հաղթանակի արիթի։ Ուրեմն տարածաշրջանը բարուդի դագարի վրա այսօր գաբրի, ինչպես կսեն այդ հայտնի խոսքը։ Մեկ գայծ կարող է տարածաշրջանը դանի մինչև համաշխարհային պատերազմ, քանի որ այդ ծրագիրը մշակող գողմը հեշտորեն պիտի չընդունի, որ ինքը չկարողացավ իրագործել իր ծրագիրները։ Ուրեմն այս իրավիճակին մեջ ուր է Արևմտյան Հայաստանի հարցը։ Մեզ համար ինչն է նպաստավոր տարածաշրջանի երթապատերազմի, թե ընդհակառակը տարածաշրջանի բնիկ ժողովուրդները մեզ հարազատ առանց պատերազմի, առանց ցնցումներու, ինչ որ դեղի ունեցավ բավարար է գործանում եւ քարուքան ցնել երկիրները, առանց հավելյալ ցնցումներու հաստատեն տարածաշրջանի ժողովուրդներու, բնիկ ժողովուրդներու ինքնիշխանությունը։ Իհարկե, երկրորդն է մեզ համար նպաստավոր։ Այսօր կա գադարված իրողություն քետնի վրա, այնինչ որ քետնի վրա կհաստատվի, շատ դժվար է դիվանագիտական սեղաններու վրա հակարակի կամ լրիվ 180 աստիճան մյուս ուղությամբ շեղել կամ շրջել, շատ դժվար է։ Այնինչ որ դեղի չունեցավ քետնի վրա, կարելի չէ դիվանագիտական միջոցներով շրջել այդ արդյունքները։ Պիտի հաշտության նստվի այդ քետնի վրա արսանակրված արդյունքներու հետ։
Այսօր դարաձաշրջանը արդեն իր վերջնական խոսքը ըսավ, պատերազմը դեռ չվերջացավ, բայց խոսքը ըսվեցավ. Մենք կորոշենք մեր դարաձաշրջանի ճակատագիրը եւ ապական։ Այս ցերկպերումը ասեմ, նվաճումը ասեմ, նվաճումին մեջ կորձնգեր են հայության եւ մանավանդ արևմտյան Հայաստանի բոլոր բարեկամ կողմերը, սկսելով Սուրիայեն, Իրաք, Բարսկաստան, Ռուսաստան, Բաղեստին, բոլորը։ Մենք ինչ ունենք այս բոլորին մեջ։ Մենք կանք թե չգանք։ Մենք թեր ունեցած ենք այս բոլորի մեջ, թե չենք ունեցած։ Թուրքիա ատշնամական ճիրքորոշումը Սուրիո հանդեպ եւ անսահման խթանելը ծայրահեղ հետամնաց տերորիզմին, իսլամական տերորիզմին, որ իսլամության հետ կապ չունի։ Ինչպես որ երիտ թուրքերը իսլամության հետ կապ չունեն, բայց իսլամություն գխաղային։ Այդ բոլորը ինչպես եղավ, որ փոխվեցավ հանգարց։ Ինչպես եղավ։ Եվ այդ փոփոխությունը, օրինակ Թուրքիա, թեպի Ռուսաստան, թեկվիլը, արդյոք անգեղծ է, արդյոք հարազատ է, արդյոք ճշմարիտ է։ Արդյոք այդպես ինքնաբերաբար եղավ, թե Թուրքիան ինչ որ բանեմը վախծավ։ Հարցումներ են, որ պատասխանի պետք կա։ Մենք ունենք պատասխաններ։ Պայման չէ այսօր ամեն ինչ խոսենք։ Այսօր կարևոր օր է։ Այսօր 12 հունվար 2018-ը արդեն ռուսական դեկրետի 100-ամյակը անցավ մեկ օր։ Երեք Փարիզի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը գայացուց շատ կարևոր միջոցառումը նշելու ռուսական դեկրետի 100-ամյակը գլխավորությամբ նախագահ Արմենակ Աբրահամյանին։ Այնտեղ ներկային շատ կարևոր հյուրեր, միջազգային կարևորություն եւ գշիրք ունեցող պետություններ ու ներկայացիչներ։ Ինչու՞ գսեմ այս բոլորը։ Ափսոս, որ հայկական դաշտի վրա ոչ մեկ գոմ ռուսական դեկրետի 100-ամյակը չի նշեց ոչ մեկ իսկ հոտվածով, ոչ մեկ իսկ խոսքով։ Ոչնչություն է, քանի որ ռուսական դեկրետը եւ ադոր 100-ամյակը։ Եթե ոչնչություն էր, ինչու միջազգային քերհզոր պետությունները իրենց ներկայացուցիչները գղրգեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության գազմագերբած միջոցառումին Փարիզի մեջ։ Ինչ տեղի կունենա։ Մինչև երբ պիտի անդեսվին Արևմտյան Հայաստանի իրավունքները հենց հայերու կողմը։ Օդարները արդեն ալ եւս չեն անդեսեր։ Եվ գուքան լսելու եւ պատրաստ են քննարկելու։ Ռուսական դեկրետը Սևրի Թաշնակրի չափ, Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրի չափ կարևորություն ունեցող դեկրետ մնե Արևմտյան Հայաստանի իրավունքներուն համար։ Ան գներգայանա որպես միջազգային քերհզոր ուժ ունեցող հզոր պետության կողմէ առաջին ճանաչումը Արևմտյան Հայաստանի ինքնորոշման իրավունքին մինչև անկախություն բարացի օրեն։ Հունվար 11, 1918-ին 4 ամիս հետո գիսագադար մեկ ցերկը, մեկ ոտկը չարտված ինչ որ անկախության մասին գխոսին իմ այսօր ոմանք մայիսի հանրապետության մասին գխոսին, գմորնան ռուսական դեկրետը։ Լավ, կապ չունի, ոմանք գսեն մենք կապ չունենք Արևմտյան Հայաստանի հետ, իրենք թող նշեն։ Ոչինչ, ադալ ընդունելի է, ադալ հասկնալի է։ Կամաց-կամաց մեր հայությունը այսօր գարտննագոր արդեն եւ կամաց-կամաց պիտի անդրադառնա իր իսկական տաշնագիցները, ովքեր են իսկական բարեկամները, ովքեր են մեր ազգային քերակույն շահերը, որու հետ է որ կհամընկնին Լարևելյան Հայաստանի, Լարևմտյան Հայաստանի, Արցախի բոլոր հայության։ Արդեն ժամն է, որ մենք անդրադառնանք եւ աշխատանքի լծվինք այդ ուղությամբ, հաշտվինք այդ իրականության հետ։ Շադերուն թուրը գուկա թե չկար,
Մենք գսած ենք բազմիցս, որ մենք գոհ չենք, մենք միայն հայկական իրավունքներու գոհն ենք, բայց մենք շատ լավ գտեսնենք, թե հայկական իրավունքները եւ քերակույն շահերը ուր են այսօր։ Փորձեցինք արևմուտքը 1912-ին միջև 1920-ին մեզի խապել է, ուրիշ բան չվաճարեցին։ Չի նշանակեր, որ նորեն չենք համագործակցիր։ Աշխարհը այսօր շատ փոքր է։ Մենք միշտ ալ հարաբերություններում մեջ պիտի լինենք բոլորի հետ, բայց լավ պիտի իմանանք, թե մեր իրավունքները ինչպես պիտի, որ ուղիով պիտի իրականացնենք։ Այդօր համար 2018-ը հարազատներ շատ կարևոր դարի է, եւ մենք շատ բան ունենք անելու 2018 թվականի ընթացքին։ Եվ այստեղ արդեն պիտի սկսեմ ես զգուշացնել։ Արևմտյան Հայաստանի իրավունքներու իրականացման գործընթացի մեջ այսուհետև բոլոր խանգարիչ, շեղող, խեղաթյուրող, անհստակության տանող անհատներ, գողմեր, ուժեր, շարժումներ ասկետ հետո մեր խիստ հսկողության տակ միտելան իրենց յուրականչյուր փառը, խոսքը եւ արարքը։ Մանավանդ ովքեր գխոսին արևմտյան Հայաստանի Հանրապետության անունով, անշադված մեր ղարավարական գարույցներեն ոմանք նստած Գերմանիո մեջ չեն հիշեր այսօր ռուսական դեկրետը, կամ որ իրենք չի է դա կրկրեր, իրենք արդեն հայտարարած են իրենց կողմնորոշումը բավարարվելով Գովգասյան ծրագրով, իսկ արևմտյան Հայաստանի իրավունքները իրենք պատրաստ են վաճարելու, վարձով դալու, այդ բոլորին պատրաստ են ապահովելու համար Գովգասյան ծրագիրը, իսկ մյուս կողմեն երկրորդ անչատված ինչ որ դիգնիգային թատրոնը, որ մեկ հոգի նստած չգիտեմ ուր աշխարհի մեջ բոլորին 3-4 հոգի գշարժի, եւ այսօր վերջերս ինչ որ զինյալ ուժեր գստեղձե, չեմ գիտեր ինչ զինվորներով, իրենք շատ լավ գիտեն, որ արևմտյան Հայաստանի հայերու արևմտա հայերեն ոչ մեկ երդասարդ իրենց մասին ոչ լսած է, ոչ ագուզել լսել, չեմ գիտեր ուրդեղ են միտպերեն զինվորներ, ծիծաղելի երևույթ է, իրոք ծիծաղելի, եւ ես կանտրադառնամ այդ երևույթին ոչ թե քանի որ ինչ որ կարևորություն մը կներկայացնե ինքն իր մով, բարձաբես մեր ազգի արևմտահայ երդասարտության մեջ շփոթություն գուզեմ, որ դեղի չունենա, քան որ շատեր կա մեր երդասարտներեն խանդավար եւ հայրենասիրական սկացումով կարող է ովևէ մեկ գոչի ինչ որ ուշադրություն դարձնեն, այսօր մենք կսկսուցանենք բոլորին այն ինչ գխոսվեցվի կամ քայլեր գառնվին կամ ովևէ արդահայդություն, որ գվերապերի արևմտյան Հայաստանին, արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական գառույցներուն եւ իրավունքներուն, եթե մեր գառույցը համացայն չէ, այդ գերտա տշնամու եւ թավաճաններու ուղությամբ դարազաշրջանի բոլոր երկրներու մեջ, սկսելով արևմտյան Հայաստանի տարածքներեն, երթալով Հունաստան, Գիբրոս, Լիբանան, Սուրիա, Իրաք, Պարսկաստան եւ հարագից մյուս տարածքներու մեջ, այդ ով որ պիտի ովևէ քայլ առնի այս տարածքներու մեջ արևմտյան Հայաստանի անունով, որ մեր համացայնությունը չի գրեր, այդ տարածաշրջանի դեղի իշխանությունները պիտի դան իրենց պատասխան։ Ես կսկսուցացնեմ, ես չեմ ուզեր ոչ մեկ հայ, ոչ մեկ վտանգի ենթարկվի։ Եկող դարին շատ լուրջ դարի է, շատ լուրջ աշխատանքներ գերտան պետական մագարտակով եւ միջազգային հարաբերություններու մագարտակով եւ տարածաշրջանի մագարտակով, այդտեղ ամատորներու դեղ չկա, արգածախնդիր քայլեր արնողներու դեղ չկա, եւ մանավանդ թավաթիր, թավաճան, խեղաթյուրող եւ մեր երիտասարդությունը եւ ժողովուրդը դարբեր ուղություններու տանող արարքներու դեղ չկա։ Հստակ խոսեցանք մենք, ով խելք ունի, թող իմանա։
Սիրելի հայրենակիցներ, քալ շաբաթ անգամ միևս կմիանանք մենք միասին։ Ցտեսություն։